Western Armenia TV-ի եթերում ենք շարունակում ենք հետևել կարևորագույն իրադարձություններին, իսկ այսօր կզրուցենք Գիտությունների ազգային ակադեմիայի մոլեկուլային կենսաբանության ինստիտուտի լաբորատորիայի վարիչ Լևոն Եպիսկոպոսյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Եպիսկոպոսյան։ Շնորհակալ ենք հարցազրույցի հրավերն ընդունելու եւ մեր տաղավարումքին ընկալվելու համար։ Պարոն Եպիսկոպոսյան, Ադրբեջանի կողմից վերջերս շատ հաճախ հնչեցվում է կասկածներ այն մասին, որ հայերը այս տարածաշրջանում են ապրել, այսինքն կասկածի տակ են դնում հայի ինքնությունը, իրենց մասին, ինչպես նաև մեր ինքնությանը հակառակ ինչ-որ փաստարկներ են բերում, գրքեր են հրատարակում, բնականաբար դա տարածում են, եթե իրենցը նայում են միլիոններով, մերը մի քանի հազարով են նայում, այ ինչ ռազմավարություն պետք է մշակել, որպեսզի մեր հաստատուն գիտական աշխարհը կարողանա ճիշտ կերպով ներկայացնել աշխարհին եւ դա հասանելի դարձնել եւ ադրբեջանական այդ կեղծարարությունների դեմ նառնել։ Նու հարց ունի, այսպես ասած, մի քանի պատասխան ունի, մի քանի այսպես կտրվածքով։ Երևի առաջինը հետեւյալն է, որ նախ եւ առաջ մեր հարևանները պետք է հստակեցնեն իրենց համար, թե ովքեր են իրենք։ Արդյոք նրանք հետնորդներն են այն բնիկ, ուրեմն ժողովրդի կամ ժողովրդների ցեղերի, որոնք ապրում էին այնտեղ, թե նրանք թուրքեր են կամ թյուրքեր են։ Ես ունեցել եմ հնարավորություն տեսնել, թե ինչ երկխոսություն է ծավալվում կամ ասենք ինչի մասին են խոսում գիտնականները, ընդ որում շատ բարձր մակարդակի գիտնականներ, այսինքն մասնագետներ, նրանք էլ են մտահոգված իրենց այդ հարցերով, ազգի հետ կապված հարցերով, ինքնության հարցերով, չգիտեմ, լեզվի հարցերով, նույնիսկ իրենց գրավոր լեզվի հարցերով, եւ ժամանակին մի քանի 2 տասնյակ, 3 տասնյակ տարի առաջ այդպիսի, ուրեմն, խորհրդակցություններ հրավիրել դեր Հեյդար Ալիևը, որտեղ շատ լուրջ խոսում էին այն մասին, թե ինչպիսին պետք է լինի իրենց լեզուն, ինչպիսին պետք է լինի իրենց ինքնությունը, ինչ տարերով իրենք պետք է գրեն։ Եվ գիտեք ինչ, պարզվեց մի բան ինձ համար, ես շատ ուշադիր նայեց այդ մոտ 1.5 ժամեր ինչքան էր տևում այդ բանը, այդ ժապավենը, եւ հասկացա հետեւյալը, որ հա, դրանից հետո ես կարդում եմ նաեւ պարբերաբար տարբեր հոդվածներ եմ կարդում, եւ ես տեսնում եմ, որ նրանց մոտ դեռ չի ձևավորվել ես ով եմ, ներողություն բանի համար, համենտար, ես տղամարդ եմ, թե կին եմ, այսօրվա այսպես ասած լեզվով ասած, ես դեռ իմ սերը չեմ որոշել, ես ոնց կարող եմ ասել ես ով եմ, այսինքն այնտեղ նրանք դեռ չեն որոշել, իրենք բնիկ ժողովրդի ժառանգներն են, հետնորդներն են ժողովրդների, թե թուրքեր են այնուամենայնիվ։ Իմ ասածը վերադառնանք, երբ որ այսօր քաղաքականությունը կամ քաղաքական գործիչները պարտադրում են գիտնականներին, որպեսզի նրանք մատից ծծելով, չգիտեմ, ուրճացնելով կամ հորինելով գրեն, որ նրանց գենետիկական կազմը 85%-ով բաղկացած է կամ ներկայացված է թուրքական տարով, դա շինցույա։ Եվ դա ոչ միայն շինցույա, դա ակնհայտ, այսպես ասած, ֆեյք է, ակնհայտ դա հորինած։ Իսկ այն պնդումը, որ ասում են իրենց նախնիները աղվաններն են։ Նայեք, դրան նաև պատմական անդրադարձ է ապացուցվել, իհարկե տարեթվերով եւ այլն, այ գուցե գիտական արժով նաեւ։ Փորձեմ պատասխանել դրա ձեր հարցին, որը շատ կարեւոր հարց է, որ գիտության տեսակետից։ Նայեք, մենք գիտենք, որ թուրքախոս ցեղերը ներխուժել են այս տարած մոտավորապես 1000 տարի առաջ, մի քիչ շուտ, մի քիչ ուշ, եւ դա տևել է մի, ասենք, 2-3 դարա տևել, 200-300 տարի։ Պատմաբաններ ավելի լավ գիտեն, բան, իմ այն ինչ որ ես գիտեմ ստույգ, դա հետևյալն է, որ երբ որ ինչ որ մի բազմություն, մի ցեղախումբ ինչ որ գալիս է եւ ներխուժում է մի տարածք, դա ամայի տարածք չի, այդ տարածքում ապրում են ժողովուրդներ, եւ մենք դա կարող ենք ապացուցել, եւ դա ապացուցում է, քանի որ եւ այնտեղ կան շինություններ, այնտեղ կան, չգիտեմ, դամբարաններ եւ այլն։ Դրանք ապացուցում են հնագիտական պեղումներն ասեն։ Այո, եւ իրանք էլ են իրականացել, սովետի ժամանակ էլ է իրականացվել նույնը, ինչպես ես ասացի,
երբ որ ներխուժել են այստեղ չգիտեմ 1 միլիոն, 2 միլիոն, այստեղ եղել են արդեն 20 միլիոն մարդ ապրել։ Եվ այդ 20 միլիոնի մեջ այդ 2 միլիոնը նրանք ուղղակի զուլվել են, միաձուլվել են։ Եվ դա նշանակում է, չէր կարող 2 միլիոնը գար այդ 20 միլիոնին վերացնել, եւ ինքը արդեն չգիտեմ կազմ էր 80%-ը, 85%-ը։ Այսօր ես կարող եմ հստակ ասել հետեւյալը, որ այնինչ որ մենք ենք կատարել իմ ասպիրանտների միջոցով, որում Թուրքիայից, հյուսիսային Իրանի թուրքախոս ժողովուրդները, ասեն ազարիները, ադրպատականում, նրանց թուրքական բաղադրամասը հասնում է 12%-ի։ Դա այն է, ինչ որ ես եմ արել եւ ես դա գիտեմ։ Ես կարող եմ վիճել, չգիտեմ ապացուցել, չեմ վիճում, ապացուցել։ Չի կարող պատահի, որ Ադրբեջանում որը որ շատ վախենում է իրականացնել այդպիսի աշխատանքներ, վերջերս են մի քիչ սկսել, այդ էլ ոչ թե պետական մակարդակով, այլ առանձին։ Մարդիկ սկսել են դիմել, էլի նույն Ancestry եւ այլ եւ այլ այդ ծառայություններին, այդ ընկերություններին, որպեսզի իրենք վերականգնեն իրենց գենետիկական ինքնությունը։ Հաշվի առնելով այնտեղ տարվող քաղաքականությունը, շուտով դա էլ կփակվի։ Երևի, ես կարծում եմ, որ կփակեն, քանի որ ես ունեցել եմ հնարավորություն, ասենք, ինչ-որ կազմել մի հատ ծրագիր, որտեղ կլինեն եւ վրացիներ եւ ադրբեջանցիներ, այսինքն խոսքը գնում է գիտնականների մասին։ Այն ժամանակ 20 տարի առաջ, 15 տարի կտրուկ նրանք նույնիսկ չէին արձագանքում, կտրուկ հրաժարվում էին աշխատել։ Վրացիները աշխատում են, փարքասու, նորմալ հոտվածներ են տպում։ Ադրբեջանում չի կա դա։ Ադրբեջանում չի կա, քանի որ մենք վերադառնում ենք նույն պահին։ Նրանք դեռ չեն կողմնորոշվել, նրանք ով են։ Նրանք թուրքեր են, թե բան։ Հարցին պատասխանելով, իհարկե նրանց գենոֆոնդը 80%-ից ավել բնիկների գենոֆոնդն է, բայց նրանք դա չեն ընկալում։ Լեզուն արդեն սկսում է ստեղ գերիշխել։ Ստեղ միայն լեզուն չի, ստեղ նաև մի հատ մագնիսական դաշտ է ստեղծվել թուրքախոս հարևանի, Թուրքիայի, որը որ զարգացած պետություն է, հզոր է եւ այլն։ Լավ հովանավոր է։ Եվ դա արդեն ստեղծել է մի մագնիսական դաշտ, որ այս ժողովուրդը գերադասում է կեղծել իր պատմությունը, կեղծել իր ինքնությունը եւ ասում է՝ ես թուրք եմ։ Դու թուրք չես։ Դու նույնիսկ թուրք չես, դու թուրքախոս ես։ Քո գենետիկական կառուցվածքը, քո գենետիկական, այսպես ասած, կամախքը 80%-ից ոչ պակաս տեղական է, տեղաբնիկ է։ Իսկ ովքեր են եղել տեղաբնիկները։ Տեղաբնիկները եղել են նույն հայեր, աղվան, ահայերը, նույն եղել են, այսինքն Կովկասյան ժողովուրդներն են եղել, որոնք եւ այսօր, երբ որ մենք տեսնում ենք այդ միաձուլման, այսինքն այդ ընթացքն ենք տեսնում, մենք տեսնում ենք, որ եւ լեզգիններն են արդեն ձուլվել, մի մասը Փալիշներն են ձուլվել, չգիտեմ Ուդիներն են ձուլվել, հայերն են ձուլվել, ժամանակին էլ ա եղել։ Նայած ինչ հանգամանքներ ա եղել։ Մարդիկ փրկելով իրենց ֆիզիկական գոյությունը, ուղղակի կյանքը։ Եվ դա եղել է համատարած նաև արևմտյան Հայաստանում։ Մենք իրավունք չունենք այդ մարդկանց մեղադրել։ Մարդիկ մտածել են, որ երեխային փրկեն։ Դեպքեր են եղել, որ հա իրենց ջուրն են գցել, սպաներ են, ինքնասպանություն են գործել, բայց հակառակն էլ ա եղել, մարդիկ տարբեր են։ Մեկը գերադասում է ֆիզիկապես ողջ մնա, մյուսը գերադասում է, չգիտեմ, իր ինքնության, ես ասած, կյանքից հրաժարվի։ Տարբեր են մարդիկ։ Պարոն Եպիսկոպոսյան, իսկ ուսումնասիրությունները ինչ արդյունք են տվել, օրինակ Ադրբեջանի մասով, Թալիշները, լեզգիները, արդյոք նրանք ցանկություն ունեն իրենց գենոֆոնդին վերադառնան, հասկանան ով են եւ այսինքն փորձեն ինչ որտեղ նաեւ առանձնանան, այս պարագայում կան գիտական աշխարհը բերել քաղաքական ինչ որ ենթատեքստով։ Գիտեք ինչ, երևի դա ամենա վտանգավոր տարբերակն է։ Երբ որ գիտական աշխարհը ձգտում է համապատասխանեցնել իր, չգիտեմ, արդյունքները թելադրանքի հետ, քաղաքական թելադրանքի հետ, դա ամենավտանգավոր եւ կործանարար բանն է, տարբերակն է։ Ես ինքս
ունենալով երկարամյա փորձ միշտ խուսափում եմ դրանից։ Ես միշտ շատ գոհ եմ այն հանգամանքից, որ մեր իշխանությունը ոչ մի բան չի թելադրի։ Ավելի լավա չօգնի, քան թելադրի։ Հա, քան թելադրի եւ օգնի։ Այդ օգնությունը կլինի դա, չգիտեմ, ամենավտանգավոր օգնությունը կլինի։ Քանի որ ես պետք է այդ օգնության դիմաց ես պետք է կատարեմ թելադրանքը։ Ինչպես դա կատարվում է Ադրբեջանում։ Ադրբեջանում իրենց նախագահը յուրաքանչյուր տարի ամեն տարի ունի հանդիպում իրենց գիտնականների հետ ակադեմիայում։ Եվ այնտեղ հարցերից մեկը դա, այսպես ասած, մշտական հնչող հարցն է, որ իսկ ի՞նչ եք դուք ապացուցել, ինչքանով եք առաջ գնացել հայերի երկվոր լինելու հարցում։ Շատ նորմալ է իրենց համար։ Շատ նորմալ է, քանի որ նրանք պետական ծրագիր ունեն։ Եվ այդ պետական ծրագրի շրջանակում հենց այսօր հնչում են նաև մյուս պատվերները, որ մենք պետք է աստառը փոխենք եւ արդեն վերագրենք այս բանը, այս ժառանգությունը, պատմամշակութային ժառանգությունը հայերից վերցնենք եւ տանք աղվանցիներին։ Եվ այստեղ, բայց պետք է երկրորդ քայլն էլ կատարվի, որ մենք էլ աղվանական աշխարհի հետնորդներն ենք։ Հույսով եմ, որ չի կատարվի։ Պարոն Եպիսկոպոսյան, շատ հետաքրքիր նշեցիք, որ պետք չէ օրինակ ակնկալել ինչ-որ օգնություն քաղաքական նպատակներից, բնականաբար խուսափելու համար։ Հիշում եմ ձեր հարցազրույցներից մեկում ներկայացնում էիք, որ Քարին Տակի պեղումների ժամանակ, երբ նախամարդու ատամներ էին գտնվել եւ բնականաբար գիտական արշավախմբի ղեկավարը ադրբեջանցի էր, երբ դա իր ռուս գործընկերոջն էր ներկայացրել, նա վերցրել եւ միանգամից ասել էր, սա իսկական ադրբեջանական ծնոտ է կարծես։ Վանանեմ պարզեցում ասնեմ, նայք, դա վերաբերում էր 60-ական թվականներին էր վերաբերում, նոր-նոր սկսվել էր պեղումներ Ազոխի քարանձավում, Ազոխի քարանձավում պեղումները իրականացնում էին բարբարոսական այսպես ձևով, քանի որ, նու, բավականին կարծրացած բաներ, ապարներ, գործիքներ են օգտագործել, այսինքն ընդեղ օգտագործել են նաև պայթուցիկ նյութեր են օգտագործել, մենք ունենք այդ ապացույցները, և այդ նյութերը օգտագործելով նրանք փաստորեն ոչ թե պեղել են, այսպես ուշադրությամբ մանրակրկիտ պեղումներ չեն իրականացրել։ Ձեր դեպքում տարեկան 20-ից 25 սանտիմետր է պեղվել, ինչքանի՞։ Ես հա, մենք տարին մենք հայերը 20-25 սանտիմետր, քանի որ դա պետք է շատ ուշադիր մանրակրկիտ, շատ մեծ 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 զգուշությամբ պետք է պեղես, որպեսզի մենք առանց դրա էլ քայքայում ենք բնությունը, այսինքն մեր ժառանգությունը։ Եվ մենք պետք է մաքսիմալ, այսպես ասած, նյութ հավաքենք դրանից։ Այստեղ մի հատ մի փոքր, այսպես անցում կատարեմ, որ սրանից 1 տարի, 2 տարի առաջ արդեն անցնում են նոր ձևի, այսինքն պահպանելով հնավայրը, չքանդելով, չվերացնելով, չգիտեմ, չկայկայելով, տարբեր, ուրեմն, ճարագայթների միջոցով կարողանում են, հասնում են այն մակարդակի, որ կարողանում են նկարագրել տարբեր շերտեր հնագիտական վայրում, չպեղելով։ Եվ հաստորեն ստանում են նյութ նոր սարքավորումների միջոցով։ Այսինքն մենք կարող ենք հստակ պատկերացնել, որ այստեղ եղել է քաղաք, այսպիսի պատեր են եղել, այսպիսի անոթներ են եղել, այսպիսի, չգիտեմ, ինչ-որ մնացած ինչ-որ աքսեսուարներ են եղել, այսինքն մենք դրան կհասնենք։ Դուք հիշում եք, որ Երևանում մի քանի տարի առաջ, որ Հանրապետության հրապարակը, որ ինչ-որ վերանորոգում էին եւ բացվեց տարբեր ինչ-որ նկուղներ, բան փակեցին, ես ինքս կողմնակից եմ, որ փակեցին։ Ինչու՞։ Քանի որ դա այն հնությունը չի, որը մեզ հիմա այսօր շատ հետաքրքրում է։ Դա 19-րդ, չգիտեմ, 18-րդ դարներ երևի, որը որ ավելի հետաքրքիր կլինի հետագա սերունդների համար։ Հետագա սերունդների համար դա բացել եւ տեսնել շատ ավելի, այսպես, հուզիչ կլինի, քան մեզ այսօր։ Մենք պետք է ավելի շատ պահպանենք, կամ երբ որ մենք պեղում էինք արդեն Ազոխում, մենք Ազոխում միշտ թողնում էինք շերտերից մի մասը թողնում էինք, որպեսի ապագա սերունդները կարողանան նոր գործիքներով, նոր մեթոդներով, նոր ընկալմամբ
կարողանան ընդեղից գուցե ավելի արժեքավոր նյութ քաղեն հանեն։ Մենք ինչ որ անում ենք, մենք այսօրվա մեր մակարդակով ենք այդ ամեն ինչ անում։ Եվ շատ հաճախ չենք պատկերացնում վաղը ինչա լինելու։ Իսկ վաղը կարող է պատահել նրանք ընդամենը, չգիտեմ, 10 սանտիմետր փորելուց շատ ավելի արժեքավոր բաներ ստանան, քան մենք ասենք ինչ-որ տարիներով աշխատելուց։ Երբ որ ընդեղ ուրեմն գտան բեկորը, ստորին ծնոտի բեկորը, այնտեղ է այդ ղեկավարը վերցրել է այդ բեկորը եւ 70-ական թվականներին տարել էր Մոսկվա եւ այնտեղ ցույց էր տվել դասախոսին, պրոֆեսորին եւ ասել էր, խնդրեմ նայեք, չէ՞ որ մաքուր ադրբեջանական բան է այդ ծնոտը։ Խոսել, ես ուղղակի զարմանում եմ, ինչքան տգետ է եղել այդ, կամ չեմ կարող տգետ, ինքը լավ մասնագետ է եղել, բայց ինչքանով է ինքը, այսպես, ճնշված եղել այդ քաղաքական պատվերով, որ ցանկացել է ուղղակի այդպես ներկայացնել, էլի։ Պարզավոր խոսել այն մասին, հա, ընդ որում դա ունեցել է, ուրեմն, տարիքը մոտավորապես 300 000 տարվա վաղեմություն է ունեցել։ Խոսել այն մասին, եթե ամենը աչքով նայելով կարողացել է ասել։ Դե չի դե անհետացումն է դա, այո։ Պարոն Եպիսկոպոսյան, թերևս եզրափակելով այսօրվա մեր հաղորդումը, կխնդրեմ նշեք, ինչ աշխատանքներ եք այժմ անում եւ ապագայի համար ինչ պլաններ ունեք։ Գիտեք, մեր աշխատանքները բավականին դանդաղ են առաջ գնում եւ դա նորմալ է։ Եվ դա նորմալ է։ Ցանկացած պտուղը պետք է 9 ամիս զարգանա, որպեսզի ծնվի։ Եվ դա նույնն է, եւ ինչպես ասում են, 9-ին եթե հավաքվեն 1 ամսյա բանով, հղիությամբ երեխա չի ծնվի։ Անպայման պետք է գոնե 1-ի մոտ 9 ամիս անցնի, որ երեխան ծնվի։ Եվ ցանկացած ծրագիր, մանավան եթե այդ ծրագիրը վերաբերում է ինչ-որ շատ աշխատատար, ծախսատար, ժամանակատար, այդ աշխատանքը պետք է դանդաղ, բայց այսպես հստակ պետք է իրականացվի։ Եվ այդ ծրագրերից իհարկե ամենակարևորը դա քարտեզն է, գենետիկական քարտեզն է պատմական Հայաստանի։ Մենք արդեն 8 տարի աշխատում ենք այդ քարտեզի վրա եւ այսօր ինչ-որ մի բանի հասել ենք։ Ես կարծում եմ, որ այս տարի լույս կտեսնի մի հատ շատ կարևոր հոդված եւ այս ժամանակ ես կխոսեմ ինչ ենք հասել։ Ուղղակի ես կուզենայի գենետիկական քարտեզը ներառում է արևելյան, արևմտյան Հայաստաններ, Արցախը, ամբողջ պատմական Հայաստանը, այսինքն ես չեմ գնում այնտեղ պեղումներ իրականացնում, ես ուղղակի ինքս գարդմանցի եմ, ես իմ ԴՆԹ-ի նմուշը եւ իմ ընկերների, չգիտեմ, հարևանների, այսինքն գարդմանի, ես այնտեղ ես նրանց խնդրում եմ տալ իրենց նմուշները եւ այդ նմուշների հիման վրա ես վերականգնում եմ գարդմանահայության գենետիկական պատկերը, պատմությունը։ Նույնը դա վերաբերում է մնացած բոլոր ուրեմն շրջաններին։ Ես ուղղակի կոչ կանեմ կամ կխնդրեմ ձեր ալիքի միջոցով, որպեսզի այն մարդիկ, ում բոլոր նախնիները սերում են կամ նույն շրջանից են, պատմական Հայաստանի եւ հատկապես արևմտյան Հայաստանի, նրանք ուղղակի կապնվեն ինձ հետ, հեռախոսով կլինի, չգիտեմ, համացանցով եւ տրամադրեն իրենց ԴՆԹ-ի նմուշը։ Այստեղ ոչ մի ցավ չենք պատճառի, ուղղակի թուքն ենք վերցնելու, մենք ունենք այսօր այդ հնարավորությունը եւ որպեսզի մենք կարողանանք մոտ ապագայում արդեն ցույց տանք, որ հայերը իրոք ապրել են այս տարածաշրջանում, ինչպիսին է եղել այդ հարուստ պատկերը, ինչքան խորն են ապրել, այսինքն որ ժամանակաշրջանից մենք կարող ենք ուրեմն վերագրել մեր ներկայությունը այս տարածաշրջանում, որը ես կարծում եմ շատ կարևոր է, ոչ թե մենք ենք, մեզ են պարտադրում քաղաքական, այսպես ասած, այրերը, այ ես ուզում եմ իմ երազանքային է, որ մենք մեր արդյունքներով պարտադրենք քաղաքական գործիչներին, որպեսզի նրանք կարողանան ավելի հիմնավորված, ավելի, այսպես, առարկայական ձևով իրենց քաղաքականությունը վարել, որը իմ կարծիքով դեռ պատշաճ մակարդակի չի հասել, քանի որ գիտական, այսպես ասած, հիմքեր շատ դեպքերում չունեն։ Թերևս հաջողություն ենք մաղթում ձեր գործերին, շնորհակալ ենք հարցազրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում զրուցում են Գիտությունների ազգային ակադեմիայի մոլեկուլային կենսաբանության ինստիտուտի լաբորատորիայի վարիչ Լևոն Եպիսկոպոսյանի հետ։ Կհանդիպենք։